Բարև բոլորին, այսօր մենք նորից ձեզ հետ ենք։ Բարև բոլորին, ովքեր մեզ դիտում են։ Մենք նախորդ տեսահոլովակում ցույց տվեցինք, թե ինչպես կարելի է մեկ շրջանականոց անմայր ընտանիք ձևավորել։ Հիմա ես կփորձեմ ցույց տալ, թե ինչպես մայրով։ Հետագայում մենք անմայր և մայրով ընտանիքները, իհարկե անմայրի մեջ վաղվանից կդրվի բեղմնավորված մայր։ Նպատակը առաջին և երկրորդ հարկերը երկուսն էլ ծանրաբեռնված են հավասարապես, և առաջին հարկում և երկրորդ հարկում աշխատում են տարբեր մայրեր։ Երկրորդ վերին հարկի մայրը հեռացնելով, մենք կմիացնենք այս երկու ընտանիքը, միացման պրոցեսը նույնպես կցուցադրվի, որպեսզի նախապայման ստեղծվի հետագայում առաջի հարկի մայրը հեռացնելու, և կձևավորվի ընդհանուր քանակով մոտ 31 շրջանականոց ընտանիքներ։ Սկսենք երկրորդ հարկից։ Իսկպես առաջին դեպքում պետք է ընտրել փակ ելքի վրա գտնվող շրջանակ։ Եթե մայրը գտնվի այդ շրջանակի վրա, կհաշվենք, որ բախտներս բերել է, և մայրով հանդերձ կիջացնենք փոքր արկղի մեջ։ Իսկ եթե մայրը չի երևաց, մենք շրջանակը կգտնենք, կիջացնենք, հետո մորը գտնելով կտեղափոխենք փոքր շրջանակ։ Մայրը գլխավորապես գտնվում է այն շրջանակների վրա, որտեղ ձվարկում է, բայց մեր առաջնահերթ խնդիրը փակ ելքի վրա գտնվող մայրը չունենք, շրջանակը իմ դուրը չի գալիս, հետ ենք վերադարձնում նույն տեղը։ Կառուցված մոմաթերթ, մայրը դեռևս չի հասցրել ձվել, սրանից հետո, եթե ձվել ու լինի, առաջի հարկի մայրը կբարձանա։ Մայրը չունենք, ամբողջությամբ ածած թարմ ձու։ Մայրը չունենք, նորից ամբողջությամբ ածած ձու, ամբողջությամբ ածած թրթուրներ, ամբողջությամբ ածած և ծաղկափոշի միաժամանակ։ Երևի կտեղափոխվի շրջանակը, որը ինձ դուր չեկավ, առաջին հերթին, որտեղ և կերկա ելքի վրայի հարսնակներն են, քիչ, ոչինչ, տեղափոխում ենք փոքր արկղ։ Հիմա, քանի որ մեղուն քիչ է զանգվածով այստեղ, մենք կտեղափոխենք, թափ կտանք նորից այլ շրջանակի վրայից մեղուներ։ Եթե մայրը չի երևում, և տեսնում եք թարմ ածած ձու, դա արդեն ապացում է, որ մայրը տեղում կա, բայց հիմա մեզ կտնել է պետք, որը չի հաջողվում։ Եթե չի երևաց, մենք պաուզայի միջոցով ընդհատում կանենք նկարահանմանը, կտնելուց հետո կշարունակենք տեսանյութը։ Իհարկե, այս ժամանակաշրջանի համար շրջանակները արդեն պետք է, օժանդակ բերք է համարվում, պետք է լցված լինի, բայց մեր մոտ անձրևները չեն եկել, արդեն միլիոն տարի այսպես ասաց։
Մայրը նշված է վերին հարկի մայրերը սպիտակ գույնով, ներքևի հարկի մայրերը դեղին գույնով։ Ա, մայրը, խնդրեմ։ Սպիտակ նշանով, ինչպես են թերացնում մորը։ Կոչվում է կլիպս։ Մայր որսալու համար։ Զգուշությամբ, որպեսի չվնասենք։ Վերցրեց մայրը վանդակում, ներքևում ճակ կա, որը չի թողում, որպեսի մայրը սեղմվի։ Զսպանակը նորմալ չաշխատեց, ոչինչ, մայրը արդեն, այ էսա մայրը, էսա մայրը, էսա շրջանակը մոտեցնելով կտեղափոխվի մյուս շրջանակի վրա, և արդեն անցավ հարազատ վայր։ Հիմա մենք որպեսի մի քիչ ուժեղացնենք մեր ընտանիքը, թափ կտանք մեղուներ, որպեսի թռիչքը շատ չխառնվի մեղուն, սովորական ջրով։ Ռուսերեն բրիզգալկա, հայերեն երևի ասենք ջրցան կամ նմանատիպ ինչ-որ բան։ Ջրով, սովորական։ Այդ պարագայում մեղուները հանգստանում են, և թռիչք խառնվելու վտանգը վերանում է։ Հիմա թափտալուց ոչ մի մեղու համարյա չի թռչելու։ Պահում ենք ընտանիքի մեջ, և սովորական ռեսկի հարվածով մեղուները թափում են ընտանիք։ Վերջ, ընտանիքը ձևավորված է։ Մոտեցնում ենք մեկ մոմաթերթ, որովհետև մայր կա։ Միայն մոր և բերքի առկայության պարագայում կգործվի մոմաթերթը։ Վերցված շրջանակի փոխարեն մենք իջեցնում ենք ընտանիք մոմաթերթ։ Կկառուցվի ինչի հաշվին, մենք հիմա առաջին և երկրորդ հարկերը միացնելու ենք իրար։ Նորից արկանոցը փակ է, ինչպես ասվել է, խորհուրդ էր տրվում երեք օր պահել նկուղում կամ մեղվանոցում, մուտքում, բայց ես կպահեմ մեկ օր, և վաղը երկու ընտանիքները կհամատենք իրար հետ։ Ես ուզում եմ ցույց տալ նաև առաջին հարկը, նաև գնահատելու հզորությունը, ինչպես արեցինք նախորդ երկում, և միաժամանակ կատարենք միացման պրոցեսը։ Վերցում է երկրորդ հարկը, արկղի առավելությունը, որ շատ թեթև է։ Հեռացում է շորը կամ պարկից կտրված այս մասը։ Այստեղ մենք անելու ոչինչ չունենք, ես ընդամենը կանեմ մի քանի շրջանակ, որպեսի տեսնեք։ Ածած, բոլոր ես ցույց չտամ, հավատացեք խոսքիս, այստեղ 6-7 շրջանակ բոլորովին պատած, ածած ծնված, նույնտեղ նորից ածած ձվեր։ 16-ին իջեցված մոմաթերթ է եղել, որտեղ սկալում, նորից ամբողջության բացած, դե պատկերացրեք, ես նախորդ տեսանյութունում այլ ասեցի, չծնված մեկ շրջանականոց ընտանիք ծնվելուց հետո երկու շրջանակ արդեն պատում է մեղույով։ Հիմա որպեսի միացման պրոցեսը դառնա ոչ ցավալի, երկու առաջին և երկրորդ հարկերը վերում ենք միևնույն հոտի։ Ես օգտագործում եմ պիխտայի յուղ։ Ինչու պիխտայի, կարելի է օգտագործել դաղցի, ուրցի,
տնական օղու, վատքաշած օղու, վալիդոլ, վալոկարդին, սա պիղտայի յուղը օգնում է մեղուներին բացի վարորայտիզից, գոյություն ունի, որ առաջացնում է վարատոզ հիվանդությունը, գոյություն ունի նաև ակարապիդոզ, տիզի տեսակ է, որ աչքի համար նկատելի չի, գտնվում է մեղուի շնչուղիներում. Սա բուժում չի համարվում, պիղտայի յուղը, բայց ամեն դեպքում գոնե թեթևակի օգնում է նույն պրոցեսը կկատարենք նաև երկրորդ հարկի հետ. Ուրեմն փրկվում է սովորական թեթ, մեկ երկու տեղ փոքրիկ անցքեր է արվում, կամ 3-4 տեղ, էական չի դա այնքան, մեկ գիշերում մեղուները կմիանան շատ հանգիստ, առանց կռվելու, դրվում է երկրորդ արկը, վերին հարկում, նույնպես թողարկում ենք պիղտայի, պիղտա հայերեն սոճի, սոճու յուղ, վաճառվում է դեղատներում, նույն հոտին անցնելու համար, ես համարում եմ ընտանիքը միացած, ճիշտ է, որպիսի անմայր ընտանիքը միացվի մայրով ընտանիքին, այսինքն վերևում դրվի անմայր ընտանիքը, հակառակը կարող է առաջացնել պրոբլեմներ. Մեր շորի վրա գտնված մեղուները թափ ենք տալիս արկղի վրա, չեք գնա, պաստորեն աշխատանքի արդյունքը հետևյալ է, անջատվեց մեկ շրջանակով, ստացվեց մեկ ընտանիք, որը մինչև սեզոնի վերջ համարյա լիարժեք ընտանիք է դառնալու, առաջին վերին հարկը մայրազրկվեց, միացավ առաջին հարկին, կառուցման աշխատանքները չեն դատարի ի հաշիվ այն բանի, որ առաջի հարկում մայր կա, մեկ շաբաթից երևի կհեռացնենք նաև առաջի հարկի մորը, որպիսի մեղուն որոշակի ժամանակաշրջան մնա անսերուն, որը մեծ հարված է տիզերի զարգացմանը, որովհետև տիզը, մենք դրա մասին բուժման ժամանակ առանձին կխոսենք, բայց տիզը, ձագերը նոր ծնվող նախքան փակվելը հարսնյակների վրա է դնում, իսկ եթե սերուն չկա, տիզը արդեն չգիտի ինչ, բորեր էլ չկան, բորաբջիջներ քիչ կան, բորերն էլ արդեն ավելի շատ բորաբջիջների վրա է դրվում, բայց դե բորեր էլ չկան, այսինքն տիզը մենք մեխանիկորեն վերացնում ենք, ավելի մանրամասը դրա մասին ես կխոսեմ բուժման աշխատանքների ժամանակ, առայժմ այսքանը, հետագայում մենք շարունակենք մայրով և անմայր մեղուների համեմատությունը, որպեսզի դուք համոզվեք, որ ընտանիքը և կառուցման աշխատանքները և դառնում է ավտոնոմ առանձին ընտանիք, այս ընտանիքներում նոր մայր չծնվելու դեպքում նույն ընտանիքի մայրը մենք կարող ենք վերադարձնել նույն ընտանիք, այսինքն մեկուսացման կամ մասնակի մեկուսացման փոխարեն մենք փորձում ենք անել մայրերի հեռացում, ոչ թե փորձում ենք, ես նույնը նախորդ տարի արել եմ և երազանց արդյունքներ են եղել, և միայն ժամանակ, երբ որ մայրը չկա, ամբողջ ընտանիքը գծվում է դեպի մեղրաբերք, որով ավելանում է նաև բերքի արդյունքը, առայժմ այսքանը, շնորհակալ եմ դիտման համար, ստեսություն։